վերջին, ընկերներ ջան, մադամը այսօր շատ-շատ հոգնած է, առավոտից ես ոչինչ չեմ նկարել, միայն հասցրել եմ տան գործեր անել, պլպլացրել եմ տունը, լողացել եմ, ինքս եմ պլպլացրել, ժամը 3:30 է, գնում ենք Ալեքսի հետևից, իսկ վլոգը ինչպիսի ավարտ կունենա, կիմանանք միասին բոլորս ավելի ուշ, ես էլ չգիտեմ ինչ ենք այսօր անելու, ժողովուրդ, ճաշ պետք է սարքեմ, Ալեքսին բերենք, գնանք, տեսնենք տնային աշխատանքներ ունի թե ոչ, տնային աշխատանքները անենք, խանութ ա ինձ հարկավոր գնալ, որովհետև շատ կարևոր բան ա պակասում, օճառ Ալեքսի սենյակի համար, Լոգա սենյակի համար, մեր սենյակին է կա, հակառակ դեպքում ոնց որ մեկից մեկը մի քիչ կդատարկեմ, այսօր յոլա գնանք մինչև վաղը, բայց եթե հասցնեմ, տեսնեմ Ջեսը գա, ճաշից ա կախված, եթե շուտ անեմ, գնանք կգանք միասին։ Բլոկը ո՞րն ա, ասում ա չեմ կարա գամ, ասում ա, այդտեղ number 2 ա արած։ Այդ կողքով արի, Ալեքս ջան, այսօր մնալու ես այդտեղ։ Այդ շիշդ հետո պետք ա նորից տանես դու դպրոց։ Լասի եմ պատրաստում ես շշի մեջ, առավոտները հետը նաև լասի ա տանում դպրոց։ Արի դե բալես, արի շուշուտ գնանք, գործերս մնաց, հələ չեմ վերջացրել սաղ, արի։ Ասում ա տնային աշխատանք չունի, որովհետև քննական շրջան ա, ամեն ամիս քննություն են, չէ, իրանք հանձնում, այդ քննական շրջանը իմ մոտ ոնց որ հանգստյան օրեր լինեն, բան չեմ անում։ Ինքը տնային աշխատանք չի ունենում անելու, ես էլ մի քիչ հանգիստ եմ այդ ժամանակ լինում։ Ալեքս, արի, այ բալա։ Դե ես գնացի, լավ։ Արի, հա, մտածի տես։ Հա։ Հա։ Ապրես։ Համ Ալեքսին հետևելով գնանք, համ էլ պատմեմ, թե ես ինչի եմ սենց մի քիչ ապշած, որովհետև պարզվեց, որ այս տարի 2025 թվականի ընթացքում, հա, այդ բոլոր ուսումնասիրությունները արդեն պատրաստ են և Հարվարդի համալսարանը, որ ամբողջ աշխարհում առաջին տեղն ա միշտ գրավել, Հարվարդի համալսարանը իրա տեղը զիջել է, կգուշակեք, որ երկրի համալսարանին, Չինաստանի։ Չինաստանը զբաղեցնում է, եթե ճիշտ արտաբերեմ, Ջինգեն, հա, Ջինգեն, մի խոսքով, այդ բառը, համալսարանի անունը ուղղակի լավ չեմ կարա ճիշտ արտաբերեմ, այստեղ կգրեմ մի տեղ, բայց այդ համալսարանը զբաղեցնում է առաջին տեղը, իսկ ընդհանուր առմամբ առաջին 10 հորիզոնականում չինական 6 համալսարաններն են, որ ոնց որ լավագույն տասնյակի մեջ են։ Ինչի հետ ա կապված սա, որովհետև հիմա մի քիչ ավելի դժվարացել ա, չէ, վիզաների հարցը, ուսանողները ավելի շատ ոնց որ քաշքշուկների մեջ են վիզաների համար, ու մյուս բանը դա միշտ դասախոսները, օրինակ ես էլ անընդհատ ինչի եմ ասում, որ մենակ դասախոսություն չի, իրանք research են անում, research-ի համար մեկն ա, որ պետք ա անեն, ու տարվա մեջ այնտեղ մինիմում քանակ ունեն, որ research պետք ա անեն, այսինքն ուսումնասիրություններ պետք ա անեն, պետք ա տպագրվեն, մի խոսքով լիքը բաներ ունեն անելու, իսկ այնպես չի, որ Հարվարդը էլ չի անում, Հարվարդի դասախոսները չեն անում, բայց ուղղակի Չինաստանի դասախոսները էլ ավելի շատ են անում ու իրենք իրանց research-ով, այդ ամեն ինչով զբաղեցնում են առաջին տեղը, ուսանողներն էլ մեծ հաճույքով գնում են, ավելի հեշտ ա այնտեղ սովորելը միջազգային ուսանողների համար ու այդպես զբաղեցրել է, ասում եմ, աշխարհի վեկտորները փոխվում են դեպի ասիական երկրներ ու հետագայում առաջիկա 10 տարիներում շատ բաներ կփոխվի, շատ զարգանալու են ասիական երկրները։ Միայն բնականաբար համալսարաններին չի վերաբերվում, ամբողջ տնտեսությունը զարգացում ա ապրում ասիական երկրներում, մեծ, ինձ թվում ա, մեծ բում ա լինելու։ Ես դեմ չեմ, ընդհանուր առմամբ լավ կլինի, որ ամբողջ երկիր մոլորակը թող զարգանա, ճիշտ կառավարեն պետության ղեկավարները ու բոլոր երկրները թող առաջընթաց ունենան, էլի, ինչքան լավ, ոնց որ պետությունը ինչքան հարուստ լինի, մարդիկ էլ ավելի լավ կապրեն, ավելի հարուստ կլինեն։ Այս տղան չընկնի, այ մարդ։ Նոր կամերա է ուզում դնի։ Մի հատ էլ ա կամերա ավելացնում, էլի։ Մի հատ էլ են ավելացնում։ Գիտեմ, զարմացա, զարմացել է։ Եկավ ասում ա, մեր անվտանգություն, ասում ա, կարելի ա բալկոնը օգտագործենք, ասեցի, հա, մի ասա բալկոնը չէ։ Camera कुछ नहीं आएगा, ये इस तरफ डालो। I hope he will not crash into my window. Չընկնես այ բալամ, Աստծո սիրո։ Ես վախենում եմ իրան չնկարեմ, շատ հանկարծ բան չանի, էլի ուշադրությունը մարդա չշեղի ու այնտեղից ընկնի, վայրէջք կատարի գետնին։ Ալեքս ջան, արի, արի, բալես, հանկարծ բան չանի, ընկնի։ Երեկվա բագետը, որ չասեմ էլ ինձ թվում ա հասկացաք, որ այդքան էլ թարմ բագետ չէր, ընկերներ, բայց միևնույն է, ոչ մի խնդիր չկա, գիտեք, բագետը ինչ ենք անում մենք Բելգիայում երկրորդ օրը, այո, նույն բանը այստեղ եմ անում, ուղղակի ափսոս, որ չունեմ վառարան, բայց այստեղ կարագ, վրան ավելացրել եմ աղ, որովհետև իմ մոտ կարագը աղի չէր, ավելացրել եմ կտրատած սամիթ, ինչ եմ ավելացրել, ոչ մի բան, կարագ, աղ, սամիթ, սխտոր, ամենակարևոր բաղադրիչը, սխտորը, սենց քսում եմ այդ հացի վրա, մի րոպե սենց պահում եմ մի քիչ, որպեսզի գույնը փոխի, այ սենց տեսք ստանա, ընկերներ, ու որ այդպես կմատուցեմ, իսկ այստեղ ավոկադոն ա, մի մասն էլ հացը ուղղակի կկարմրացնեմ, վրան կդնեմ ավոկադո, սամիթ, մի քիչ ձիթապտղի ձեթ եմ ավելացրել, աղ և քացախ բնականաբար։ Ու այսպես երկու տեսակի սենց հացիկներ կունենանք, հիմա արագ-արագ էս մի հատ քսեմ ու շրջեմ, որովհետև էս էլ արդեն պատրաստ է, հիմա արագ-արագ քսեմ ու այդպես շրջեմ, որպեսզի հասցնեմ։ Իհարկե շատ ավելի հեշտ ու արագ է ստացվում, եթե ջեռոց ես ունենում, կարագը սխտորով քսում ես, էս պարունակություն մի խոսքով, կարագ, աղ, կանաչի և սխտոր, լավ սխտոր ա պետք է անել, որպեսզի սխտորի համը գա։ Քսում ես հացին, տեղափոխում ես ջեռոցը ընդամենը 2 րոպեով, համ կարմրում ա անուշ, համ շատ արագ ա ստացվում, բայց դե այսպես էլ ստացվեց, համային առումով չի զիջում, ուղղակի մի քիչ ավելի աշխատատար ա, մինչև մեկ-մեկ անում ես կաթսայի մեջ, կաթսայի մեջ էլ սենց հետևանք ա մնում իհարկե վերջում, ավելի ճիշտ հետևանքը որն ա, ուղղակի հացի փշուրներն են, արագ-արագ հնարավոր ա լվանալ։ Եվ վերջապես տեղափոխում եմ ընթրիքի սեղանի մոտ, ընկերներ, կհանդիպենք ավելի ուշ։ Նոր օր ա մեզ մոտ սկսվել, ընկերներ, ողջույններ, բարի լույս ասեմ։ Ճիշտն ասած, ուզում էի գնայի մի քիչ գնումներ անեի, շոփինգ ավելի ճիշտ, քանի որ տանն էի, բայց տաքսի էի պատվիրում, չէր գալիս։ Հիմա մի հատ էլ կփորձեմ, ես կգնամ այդ որտեղ որ այդ հատվածից կփորձեմ, հուսամ որ կգա, եթե չէ 10:20 ա արդեն։ Հետ էի այն օրը չկարողացա ոչ մի բան նայեմ, բայց լավ զեղչեր էին ու այն իսկական լավ ժամանակն ա գնումներ անելու համար, բայց չկարողացա դե այդ օրը ու այսօր նորմալ օր ա, աշխատանքային, պետք ա հակառակ էլի հեշտությամբ մեքենաները գան, որովհետև բոլորը աշխատանքի են։ Թե ընդմիջման ժամ ա գուցե, չեմ իմանում, հեսա մի հատ էլ փորձեմ, եթե չլինի, թող մնա, վաղը կամ մյուս օրը կգնամ, արդեն հավեսս փախավ էլ, որ ճիշտն ասեմ։ Բայց ինձ ձեռքի օճառ ա հարկավոր, կշարունակեմ, ստեղից փորձեմ, եթե չի գալիս, կգնամ ձեռքի օճառը։ Չի գալիս, չի գալիս, լավ, ինչ անեմ։ Այն օրը, որ ես իմ համար շալվար էր վերցրել ստեղից, այնքան հարմար, այնքան փափուկ ա, ասացի, լավ, եթե մեծ համար լինի, կարող եմ համար մի հատ վերցնես, ասեցի, իհարկե, մամ ջան, մի հատ տեսնենք, մեծ համար կա, վերցնեմ։ ընկերներ, մեծ չափսը, իսկական 100% բամբակ, ոնց որ հագդ ոչ մի բան չլինի, այնքան տանը հագնելու համար ուղղակի հրաշք է։ Եղբայր, ուր ես գնում դու, հակառակ ուղղությամբ ես գնում։ Այնտեղ չեմ կարա բանով գնամ, այս տուկտուկով, պետք է մեքենայով գնամ։ Հեռու է շատ, այս փոշին չեմ կարա այդքան շնչեմ և արտաշնչեմ։ Անցա, թե չէ, ու ավարա տվեցին։ Այստեղ պիժամաներ են ստացել տղամարդկանց համար, հենց այս ֆիրման է, ամերիկյան։ Տեսնեմ Ջեսի չափսը եթե կա կվերցնեմ։ Ջեսինը M-ն է։ Գինը չգիտեմ ինչքան է։ Իրականում սենց կանացիները փոքր չափեր են, մեծ չափեր չկա, այս XL է, ինձ երկու XL-ն է հարկավոր, ամենամեծը XL-ն է։ Բայց ես նույնից չես, այլ շատ տաք բուրդ է, տաք հավլի, վատը չի իհարկե։ Այս կոնկրետ որը որ ես ունեմ, դա որտեղից է Ջեսի վերցրել, կաղա չկա էլ։ Ասենք լինելու մեջ է։ Ստե ինչ որ յուբկաներ են, փռիկներով, տրիկոներ, շալվարներ։ Պիժամաները վերցնում են երևի։ Ինչեր են մանկական շալվարներ աղջիկ երեխաների։ Չափես այդ շալվարը, բայց բոլորը M չափսն է։ Ուրիշ չափ չունեն, ինձ թվում է հավաքում են այստեղ իրանք արդեն։ Փակում են մեր տոնավաճառը, այսօր վերջին օրն է, ինչ ունեմ առնելու, առնեմ, որ այստեղ էլ չեն լինելու այս մարդիկ, չփոշմանեմ։ Մոլոդեց էս աղջիկը, շոգ է, գետինը, ասֆալտը վառվում է, բայց ոտով հանգիստ քայլում է։ Սիրելի խանութը, հիմա մի հատ կադի վերցնեմ։ Այստեղից ինձ շատ բան պետք չի, միակ բանը, որ այս պահին անհրաժեշտ է, Dettol ձեռքի օճառը, ուրա, տեսնես որտեղ է, այնտեղ։ Ես վերադարձա տուն, ընկերներ, տոպրակով, բնականաբար, նվերներ գնեցի։ Ճիշտն ասած, սկզբում ինձ թվաց, թե փակում են ու տարակուսում էի արժի գնել, չարժի գնել, որովհետև այստեղից չգիտեմ էլ ոնց եմ տանելու, ուր եմ գնալու, բայց ինձ թվում է իմ պարկը լցվում է, տոպրակս լցվում է։ Ու ես այստեղից երևի թե ինչ անեմ, գնամ Հայաստան այս տոպրակի համար, չգիտեմ։ Ինչևէ, այնտեղ ձեզ ցույց տվեցի, որ Ջեսի համար այս ֆիրման շատ լավ ֆիրմա է, ինքը մայկա տրուսիկների համար, հա, հատկապես պիժամաների համար էլ համոզված եմ, շատ կհավանի։ Այս պիժաման Ջեսի համար վերցրի, ընկերներ ջան։ Ինձ համար վերցրել եմ սա։ Միկրոֆոնս ոնց դնեմ, որ համ լավ նկարեմ, համ լավ ձայնս լսվի և դուք համ էլ լավ տեսնեք։ Սա էլ տան համար, այնքան շատ հաստ չի, կապիչով է։ Եկեք մի հատ հագնեմ ու դուք էլ կպատկերացնեք, թե ինչպիսին է։ Եկեք մի հատ մոտիկացնեմ նախ։ Այս Vero Moda ֆիրմայինն է։ Այս աղջիկը դուրս եկավ, ճիշտն ասած։ Կարող մեծը պիտի վերցնեի։ Այս երևի թե մեծը պետք է վերցնեի մի համար, L-ը, որ հանգիստ լիներ, այս մասերս մի քիչ նեղում է։ Հեսա տանեմ, թող փոխեն։ Չափսը ձեռքերն էլ մի քիչ կարճոտ է, լավ։ Հիմա մենք այդ գործով կզբաղվենք։ Արագ-արագ ես տեղավորում եմ ու գնամ։ Այստեղ մի հատ իմ համար մայկա եմ վերցրել, սենց լավ երկար ձմեռային։ Հետո կմոռանամ, ճիշտ է, մայկայի սեզոն չի, բայց վերցրի, որ լինի տանը։ Ճիշտն ասած, մամայիս համար եմ սա վերցրել։ Ջեսի իմ համար գնել էր, որակը բավականին հաջող է։ Սև գույնն է, ինքը սև գույն այդքան շատ չի սիրում, բայց բան է, մեջներից ինձ թվում է այս գույնն էր սիրում, ուրիշ գույներ էլ կային, բայց այդքան շատ չհավանեցի, ինչքան այս գույնը հավանեցի։ Ինքը մոտիվները մի քիչ նենց էր, որ այդքան էլ չհավանեցի, էլի ուրիշ գույները սևով ավելի սիրուն էր։ Դրա համար սևովը վերցրի, ինձ թվում է կհավանի, ինքը բավականին երկար է գալիս։ Սենց պետք է որ սիրուն լինի, 2XL չափսն է։ Իմ աղջկա համար, այն աղջկա շորեր տեսնում եմ, խելքս գնում է, ուշքս գնում է, ընկնում եմ այնտեղ։ Սենց մի հատ շորիկ, բամբակ է մաքուր, որ սիրուն կհագնի, կգնա պարտեզ, կիջնի բակում կխաղա, մի խոսքով, Տոպոլինո ֆիրման է, ինքը բավականին հայտնի ֆիրմա է մանկական, ու ամենակարևորը, որ բամբակ է։ Իմ համար այնքան կարևոր է, որ մանկական շորերը բամբակ են լինում։ Մի անգամվա հագնելու համար ինչ-որ ծնունդ բան է, ձև փոռիկներ, մոռիկներ սիրուն է, բայց հիմնական շորերը պետք է, ինձ թվում է, բամբակ լինեն։ Շարունակում ենք իմ աղջկա թեման, սենց սիրուն բլուզոչկա եմ վերցրել, ինձ թվում է, այս էլ է շատ սիրուն, թևերը սենց սիրուն գոլուբոյ ու Chasing Butterflies, ինձ թվում է սիրուն է։ Ես որ շատ հավանեցի, ընկերներ, էլ ինչ եմ վերցրել, վերցրել եմ Ալեքսիս համար մի հատ էլ սենց, էլի, ինչն է, Մարիոնա և Լուիջին է, կապուտ գույնը, ուրիշ բան չունեն, այս մարդիկ Մարիո ունեն մենակ, դե ես էլ Մարիո եմ վերցնում։ Այս չափի, այս հաստության ու այս երկար թևերով համարյա թե չունի, սաղ փոքրացել են իր հագով, Բելգիայում էլ չունի, դրա համար մի քանի հատ, սա էլ հետը ոնց որ երեք հատ թե չորս հատ ունի ընդամենը։ Ինձ թվում է, ստեղի համար արդեն օրերը տաք կլինի, շոգ կլինի, բայց հեսա որ գնանք հետ Բելգիա, այդ ժամանակ ոնց որ շոր կունենա հագնելու ու հարկավոր չլինի ինձ, որ վազեմ միանգամից խանութ շոր գնելու համար, դրա համար վերցրի, ազնիվ գտնվեմ, որ երեխան որ շոր ա ունենում, ոնց որ հանգիստ ես լինում։ Էլ երևի թե իրա համար ոչ մի բան չեմ վերցնի, մի հատ էլ սենց ամառային վերցրի կարճաթև, որովհետև էս էլ էլի շատ լավ ֆիրմա ա, որակը լրիվ փափուկ, բամբակ, Denim and Flower էս ֆիրման ա, մի խոսքով սա էլ էլի լավ որակի մայկա ա, որ երեխեն կհագնի։ Էս 128-ն ա, 126-ն էի նայում, 122։ Լավ, ինչևէ, ընկերներ, սրանք են իմ ողջ գնումները, ուրիշ ոչ մի բան ես չեմ գնել, այսքանը։ Ինչ եմ անել, մի հատ արագ վազեմ, էս շորը փոխեմ ու հետ գամ։ Եկա, առաջին անգամ չի, որ նկատում եմ, ստեղ չափերը չեն համընկնում։ M չափը, սովորաբար եվրոպական M չափը ինձ նորմալ ա լինում։ Եթե ուզում եմ oversize լինի, L եմ վերցնում, լավ oversize ա լինում։ Ստեղ L-ը սենց քփոտ ա լինում, էլի։ M էի վերցրել, փոքրոտ էր, էս ուսերիս հատվածը հատկապես, էս կրծքավանդակիս հատվածում ավելի ճիշտ։ Բայց լավ, արագ փոխեց, առաջին անգամ էի փոխում, ոչ մի անգամ այստեղ ոչ մի բան չեմ փոխել, հեշտությամբ կտրոնը նայեց, փոխեց, ընկերներ, իմ պատվերն էլ եկել ա, Շունիկը իրա հացիկը կերել ա, ուրախ ա։ Գնանք տուն։ Մեր մաքրուհու իրերն են, լիֆտի հետ բոլորիս հետ ճամփորդում են։ Հիմա գալիս մաքրություն ա անում ու սենց միշտ բան ա լինում, որ վերևում կամ ներքևում ա, դնում ա, թողնում ա լիֆտի մեջ, տենց ով կանչում ա լիֆտը, հետո ճամփորդում ա։ Այդպես։ Վերջին կերներ սա այսպես։ Ել եկավ Village Market-ից բերեցին իմ առևտուրը, վերցրել էի լոլիկ, վարունգ, պապայա, ամենակարևորը ամռան համար ինչն ա հարկավոր։ Պապայայով նաև լասի եմ պատրաստում։ Ես աղջիկներից մեկը հարցնում էր, թե ինչ չափով եմ անում, այսօր պատրաստելուց գրել էլ եմ առանձին, բայց նաև ցույց կտամ, թե որից ինչքան եմ օգտագործում, դե բնականաբար տարբեր մրգեր, այս անգամ պապայով։ Այնքան հարմար ա, որ Ալեքսի հետ էլ դպրոց եմ ուղարկում, ինքը հիանալի տարբերակ ա երեխուն, որ ասում ա՝ «Մամ, սոկ եմ ուզում, սոկ եմ ուզում», ընտիր սոկ, ընտիր բնական սոկ, որ խմի և մեծանա երեխան։ Սուրճն էր վերջանալու, դեռ ունեմ, բայց դե վերցրի, որպեսզի հետո չվազեմ։ Մածուն և ձեռքի օճառի համար էի գնացել, սրանից վերցրել այս անգամ, ընկերներ։ Այս ավելի ձեռնտու էր, քան այն մյուսը, գնել նայեցի բնականաբար, քան այն մյուսը, և եկա տուն։ Այս հիմա մի հատ օճառը լցնեմ ու անցնեմ ընթրիքի պատրաստման գործերով։ Ալեքսին բերել եմ տուն։ Հավանում ես այդ? Dog. Do you like it? I have a dog. Հավանում ես այդ? Համ քո համար եմ առել, համ քուրիկի։ Oh, this one for me? Yes. Of That course. one also for me? Of course. Աղջկա շորերն եմ մենակ քուրիկի համար առել։ Okay. The girly clothings. Էդի մայկա է մամայի համար։ Huh? Մայկա, For who? որ մրսեմ հագնեմ իմ համար։ That time. Լավ երկար մայկա է, հա, որ փորս ծածկի չմրսեմ հանկարծ։ Well, like this, you not need any t-shirt. Հա։ Like that, you not need any t-shirt. Any jupe you mean? Yes. This one for Vika. Yeah, էդի քրիկի համար ա, սիրուն ա, հավանում ես։ Սիրուն ա, չէ՞։ Ինձ էլ շատ դուր եկավ։ We have to be absent for some days. Ինչի՞։ To go to Armenia and Հա, give որ գնանք, հա, որ գնանք քրիկին տանք։ Էդ էլ տատիկի համար ա։ Տատիկի։ Ինչ ես կարծում, տատիկ ջանը կհավանի։ Yes. Սիրուն ա։ Yes. Իսկ այդ շալվարը ում And համար։ this one for me. Չէ, էդի քո հագով կլինի, էդի պապայի համար ա։ Who? Դադիի համար։ Daddy? Հա։ Էնի պապիկն ա, Ալեքս, դադին չի։ Հայաստանում պապիկն ա, պապիկը, էդի իմ համար ա։ For you. Հա, սիրուն I ա։ know you will buy. Հա, անցած անգամ էլ հավանեցի, չէ՞։ Yes. Դու էլ ես հավանում։ Ամենաշատ ում շորը հավանեցիր։ Քոնը։ So this for Tati John. Tati John. Vika for Շոգ ա, բայց էսի, էս բանը պետք չի այսօր հագնես, բալես։ Այս կարաս հագնես այսօր, բայց սպիտակ ա ավելի։ This one for who? Իմ համար ա այդ։ Okay, for you go here. This for Papi John. Դե ինչ եմ ասելու, բարով մաշես։ Go here. Առողջ հագնես, Ալեքս ջան։ This one for you. Հա, առանձին առանձին ես դնում։ Mine go here. So in total, I only get two things. Դե հո, One. Two։ Հա։ Չեմ կարծում, որ ինչ-որ մեկը ավելի շատ բան ա ստացել։ Չէ, կտրոններն են։ Ինձ թվում է երկուսը հերիք է, ինձ թվում է ընդհանրապես քեզ բլուզները արդեն բավական են, գիտես։ Ինչքան որ ունես։ No. Ահա։ Լիքը բլուզներ ունես, հատկապես կարճաթև։ Երկարաթև չուներ մի քանի հատ, վերցնում եմ, բայց շատ էլ պետք չի երկարաթև։ Ընթրիքի համար հավի բուդիկներ եմ տապակում, և ունենք երեկվանից ապուր եմ պատրաստել, բուդիկները կլինեն ապուրի հետ, ընկերներ ջան, մեկ էլ հիմա արագ վարունգ պամիդորով աղցան կպատրաստեմ, կավելացնեմ նաև ավոկադո։ Ուր գամ, բալես։ Հայաստան այդ ինչի հետ հավաքի աղբի մեջ լցրա, բլուզկետ թարս հագալ, բալես։ Հետո առաջ ես հագել, ասում է գնանք Հայաստան, քուրիկի նվերներ տանք։ Հետո առաջ ես հագել, բալես։ Հանի էսի հետևի կողմն է։ Տիպը ստեղ ա, տես։